Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը այսօր Անկարայում բանակցում է նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, օրակարգում միգրանտների հոսքը եվրոպական խելու շուրջ Եվրամիության և Թուրքիայի անցյալ տարվա համաձայնության կատարումն է։ Բացի այդ, կանցլերը և նախագահը կքննարկեն անցյալ տարվա հուլիսին Թուրքիայում ռազմական հեղաշրջման ձախողումից հետո Գերմանիայում ապաստանած թուրք մի քանի տասնյակ զինծառայողներին Թուրքիա արտահանձնելու հնարավորությունը։ Ռումինիայի տասնյակ քաղաքներում մոտ 300,000 ցուցարարներ պահանջում են չեղյալ հայտարարել պաշտոնյաների կողմից ոչ մեծ չափի կաշառքներ ստանալը ապաքրականացնելու մասին սոցիալ-դեմոկրատ վարչապետ Սորին Գրինդեանուի կառավարության առաջարկած օրինագիծը, որը քննադատվել է նաև Եվրամիության կողմից։ Կառավարության ընդդիմախոս աճակենտրոն նախագահ Կլաուս Յոհանիսն ասել է, որ օրենքը կբողոքարկի Ռումինիայի սահմանադրական դատարանում Եվրահանձնաժողովի առաջին փոխնախագահ Ֆրանս Տիմերմանսը, ասել է, որ կառավարության օրինագիծը միանշանակ նահանջ է կոռուպցիայի դեմ պայքարում։ Նյու Յորքում եւ ամերիկյան այլ քաղաքներում շարունակվում են բողոքի ակցիաները նախագահ Դոնալդ Թրամփի ներգաղթի սահմանափակումների մասին կարգադրության դեմ։ Ներս թողեք փախստականներին, ոչ պատին եւ նմանօրինակ այլ կարգախոսներով փողոցներ դուրս եկած ցուցարարները ասում են, որ Թրամփի կարգադրությունները ոչ միայն ոտնահարում են մարդու իրավունքները, այլև վնաս են հասցնում Ամերիկայի տնտեսությանը։ Սպիտակ տունը արդեն լրամշակել է նախագահի կարգադրությունը, հայտնելով, որ այսպես կոչված կանաչ քարտ ունեցողները կարող են անարգել ժամանել ԱՄՆ։ Ուկրաինայի արևելքում ռուսանջատականների հետ բախումներում սպանվել է ևս 2 զինվոր, կան վիրավորներ, այդ թվում խաղաղ բնակիչների շրջանում։ 3 Ուկրաինայի, Ռուսաստանի եւ ԵԱՀԿ-ի ներկայացուցիչներից կազմված շփման խումբը հանդիպել է Մինսկում եւ քննարկել Ավդիիվկայում ստեղծված լարված իրավիճակը։ В районе ограниченном Донецким аэропортом Շփման խումբը եւ Դոնեցկի ու Լուգանսկի ներկայացուցիչները կոչ են անում Դոնեցկի օթակայանի, Ավդիևկայի եւ Յասինովատայի միջև ընկած տարածքում, ինչպես նաեւ շփման գծի երկայնքով անվերապահորեն պահպանել հրադադարը եւ միջև փետրվարի 5-ը հետ քաշել ծանր զինտեխնիկը։ Երգչուհի Բյոնսեն հղի է, 35-ամյա աստղը իր Instagram-ում հաղորդել է, որ զույգ է սպասում։ Բյոնսեն և ռեփ երգիչ Ջեյզին ամուսնացել են 2008 թվականին, 2012-ին ծնվել է նրանց առաջնեկը, դստերանունն է Blue Ivy։ Instagram-ում Բյոնսեի գրությունը 7 միլիոն հավանում է ստացել։ I am different. The rules for me are different. I am different in every Մանչեսթեր Յունայթեդի մարզիչ Ժոզե Մաուրինյոն Հալ Սիթիի հետ ոչ ոքի ավարտված խաղից հետո գանգատվել է, թե իր նկատմամբ կա ականհայտ կողմնակալություն։ Բոլորդ գիտեք, ես ուրիշ եմ։ Իմ հանդեպ բոլոր հարցերում ուրիշ կանոններ են։ Ես իմ թիմի խաղը դիտում եմ հյուրանոցում նստած։ Իմ օկնականը ոչ մի բանի համար զրկվել է մարզադաշտում 6 խաղի ներկա լինելուց։ Իմ պարագայում ամեն բան ուրիշ է։ Անփոփելով ասեմ, 0-0 հրաշալի միավոր Hull City-ի համար շնորհավորում եմ, վատ միավոր մեր թիմի համար։ Բայց մենք պետք է շարունակենք աշխատանքը շաբաթավերջին խաղ ունենք։ I want to say just a simple 0-0, great point for them, congratulations, bad point for us, we have to keep going because we have another game for the weekend. Okay. Bye guys.